Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 42, 6 թվի գրությունը թվանշանով, վարժություն 1, սովորիր կարդալ և գրել 6 թիվը թվանշանով. Սա 6 միավոր է, ես տուպից անել եմ 6 մատիտ, հաշվիր դրանք. Ինքնուրույն կհաշվեք և ինքնուրույն կգրեք 6 թիվը, վարժություն 2, պարզիր թե գրություններից յուրաքանչյուրը որ նկարին է վերաբերվում, և կազմիր հավասարություններ։ 4-ին գումարած 2-ս հավասար է 6, վերաբերվում է երկրորդ նկարին, 2-ին գումարած 4 հավասար է 6, դարձյալ երկրորդ նկարն է, 3-ին գումարած 1, 1-ին գումարած 3 հավասար է 4, 5-րդ նկարն է, 1-ին գումարած 1 հավասար է 2, առաջին նկարն է, 2-ին գումարած 2 հավասար է 4, 4-րդ նկարն է, 1-ին գումարած 2, 2-ին գումարած 1 հավասար է 3, 3-րդ նկարն է, 2-ին գումարած 3, 3-ին գումարած 2 հավասար է 5-ի, վերջին նկարն է։ Ինչ հետաքրքիր բան բացահայտեցիր քեզ համար։ Գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Վարժություն 3. Օգտվելով նկարներից կատարիր գործողությունները։ Սա ինքնուրույն կկատարեք, ես պատասխանները չեմ ասի։ Վարժություն 4. Համեմատիր. 5-ը փոքր է 6-ից, 6-ը մեծ է 4-ից, 6-ը հավասար է 6-ի, 4-ը փոքր է 5-ից, 1-ը հավասար է 1-ի, 6-ը մեծ է 3-ից, 2-ը փոքր է 5-ից, 6-ը մեծ է 2-ից, 2-ը փոքր է 4-ից, 6-ը մեծ է 1-ից։ Վարժություն 5. Բացահայտիր օրինաչափությունը և գունավորիր 4-րդ խումբը։ Օրինաչափությունը հետևյալն է։ Յուրաքանչյուր տողում պետք է ունենանք 2 ական նույն գույնի շրջանակից։ Ներքևի տողում ունենք 2 կարմիր և 2 կապույտ, հետևաբար ներքևի շրջանակը կներկենք կանաչ։ Մեջտեղի տողում ունենք 2 կապույտ, 2 կանաչ և 1 կարմիր, հետևաբար մեջտեղի շրջանակը կներկենք կարմիր գույնով։ Եվ վերևի տողում ունենք 2 կանաչ, 2 կարմիր, հետևաբար վերևի շրջանակը կներկենք կապույտ գույնով։ Վարժություն 6. Պարզիր, թե ինչ հերթականությամբ են դասավորված պատկերները։ Ուղանկյուն, շրջան, քառանկյուն, եռանկյուն և երկրորդ պատկերում եռանկյուն, ուղանկյուն, շրջանակ, քառանկյուն։ Տրված թվերը կարդան նվազման կարգով, մեծից փոքր հերթականությամբ։ 6, 5, 4, 3, 2, 1. Այ գնունի 6 ձկնիկ, եթե նա 2 ձկնիկ նվիրի Արամին, ապա քանի ձկնիկ կմնա նրա մոտ։ Խնդրի լուծումն է 6-ից հանած 2։